Ինչպես եք պատրաստում վարվել գեներալ Մանվել Գրիգորյանի հետ? Գեներալ Մանվել Գրիգորյանը իմ մարտական ընկերն է։ Ավելին, նրա կինը, Նազիկը, ևս մեզ հետ հավասար կռվում էր այն ժամանակ։ Եվ ես երբեք չեմ փորձել Մանվել Գրիգորյանին ներքաշել քաղաքականության մեջ։ Եվ շատ-շատ ափսոսում եմ եւ ցավում եմ, որ նա, չգիտեմ ինչից ելնելով, փորձեց մտնել քաղաքականություն եւ փորձ արեց չի ընդարկվել Երագույն գլխավոր հրամանատարին։ Ես կարծում եմ, պետք է հանգամանքները պարզվեն եւ խնդիրը պետք է լուծում ստանա։ Այն ինչ որ 25 տարի զենքով միասին սկսել ենք, եսօր ուզում եմ մեր վարչական կողմից հպարտությամբ զենքը գրիչի վերածած վարչության կողմից հուշանվել փոխանցել ձեզ եւ շնորհակալություն հայտնել եւ ասել. Ապրես, որ դու կաս, վերջի բոլշևիկ։ Շատ շնորհակալ եմ, ինչպես ասում են, առանց զենքի չկա փրկություն։